Հոկտեմբերի 30-ին ոստիկանության Արաբկիրի բաժնում գրպանահատության վերաբերյալ երկու հաղորդում ստացվեց։ Ժամը 12-ի սահմաններում օպերատիվ կառավարման կենտրոնից հաղորդեցին, որ ռոպեներ առաջ թիվ 47 երթուղու ավտոբուսում մի կնոջ պայուսակից գողացել են դրամապանակը, որի մեջ եղել է փող։ Հաղորդումը ստանալուն պես ոստիկանության Արաբկիրի բաժնի ծառայողները անհետաձգելի միջոցառումներ ձեռնարկեցին։ Նրանց միացան նաև ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնի 6-րդ բաժանմունքի ծառայողները եւ համատեղ աշխատանքի Նորիվ ժամը 14-ի սահմաններում գրպանահատը հայտնաբերվեց։ Քրեական հետախույզները Ֆրանսիայի հրապարակից գողություն կատարելու կասկածանքով ոստիկանության Արաբկիրի բաժին բերման ենթարկեցին Մամիկոնյանց փողոցի 27-ամյամի բնակչի։ Նախոստովանես կատարածը հայտնաբերվեց նաև գողոնը։ Ոստիկանները նյութեր էին նախապատրաստում, երբ բաժնում անձնական ունեցվածքի գողության վերաբերյալ նոր հաղորդում ստացվեց։ Ժամը 17-ի սահմաններում երթուղային ավտոբուսում ուղևորուհու պայուսակից դարձյալ դրամապանակ էին հափշտակել, որի մեջ կար փող, զեղչի ու այցեքարտեր։ Հաղորդումից ռոպեներ անց ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնի գրպանահատության դեմ պայքարի բաժանմունքի ծառայողների պրոֆեսիոնալ գործողությունների շնորհիվ Բաղրամյան պողոտայից ոստիկանության Արաբկիրի բաժին բերման ենթարկվեց Անդրանիկի փողոցի 24-ամյամի բնակիչ։ Գողոնը հայտնաբերվել է, հանգամանքները պարզվում են, նախապատրաստվում են նյութեր։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։